LG-ն կերության Hygiene Fresh Plus հեղինակային տեխնոլոգիան գրեթե իսպար վերացնում է սառնարանի ներսի օդի հավանական վիրուսներն ու ալերգենները 5 աստիճանանոց ֆիլտրացման և ուլտրամանուշակագույն շարագայթման շնորհիվ։ Կորեական LG-ն կերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, բարեկամներ։ Նորից ողջունում եմ մեր բոլոր ուղդիրներին։ Իհարկե Ադրբեջանա-Թուրքական ողմակի վերնախավի կողմից մեզ պարտադրված պատերազմը շարունակվում է եւ ի պատիվ մեր բանակի պիտի ասեմ, որ մեր տղաները պարզապես հիացնում են, այն որ հաղթելու ենք դրանում կասկած չկա, կարող եք հանգիստ լինել սիրելի բարեկամներ, իսկապես մենք հրաշալի բանակ ունենք, հրաշալի մարդիկներ, անznասող. Եվ այսօրվա մեր հյուրի հետ այդ մասին ենք խոսելու, իսկ այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք Արցախյան պատերազմի վետերան, հատուկ գումարտակի շտաբի պետ Ռուբեն Հովակիմյանին։ Բարև ձեզ, պարոն Հովակիմյան։ Շատ ուրախ եմ, որ մեր հյուրն եք, որովհետև հասկանում եմ, որ այս օրերին ձեր մտահոգությունը նույնպես այն պատերազմն է, ինչը մեր վզին փաթաթել են ադրբեջանա-թուրքական, ինչպես ասեցի, այդ ողմակի վերնախավի ներկայացուցիչները։ Պատերազմը շարունակվում է և մեր տղաները իսկապես նորից իրենց դրսևորում են լավագույն կողմերով։ Ինչ կարող եք ասել այս պատերազմի մասին։ Պարոն Ռուշան, շատ լավ հարց եք տալիս։ Սա արդեն իրոք պատերազմ է, իր ծավալով զենքի և զինվորների ուտակման հսկական քանակով, սա արդեն իսկական պատերազմ էր և իսկապես տարբերում է թե Ղարաբաղյան առաջի 90-ական թվականների, թե Քառորյան պատերազմից, իր ծավալով, իր նշանակությամբ և այլն։ Ինչպես հարցը տվեցին, երեք հարց տվեցին լրագրողները Արցախի նախագահին, սա պատերազմ է, թե միջադեպ է, ռազմական գործողություն են, և կոնկրետ պատասխանեց, սա արդեն պատերազմ է, որովհետև սկսած Քելբաջարից մինչև Հորադիս ամբողջ Արցախի երկարությամբ ադրբեջանական հրոսակախումբը հանկարծակի հարձակում գործառավոտը շուտ հարձակվեց մեր խաղ բնակավայրերի վրա, քաղաքների վրա, բոլոր քաղաքները գրեթե ռմբակոծվեցին, Ասկերան, Ստեփանակերտ, Շուշի, Մարտունի, Մարտակերտ, Ասկերան, բոլոր քաղաքները առավոտյան շուտ, և պատահական չէ, անակնկալի եկանք, առաջորդը զոհերի քանակը բավականին մեծ էր, բայց փառք ասու, մեր գրագետ բանակը կախազգալով, որ այդ ելույթները, որոնք կատարում էին Ալիևը, Էրդողանը և մյուս նրանց պաշտպանության նախարարը, կանխազգում են, որ վաղթեուշ պետք է հարձակում լինի, կարողացան ժամանակին մեր պաշտպանական կառույցները բավականին ամրացնել, բավականին գրագետ, այո, մեր արցախյան բանակը պատրաստ էր հակառակորդի ամեն մի անակնկալի, և այսօր պատահական չէ, հա, 4-5-րդ օրն է, տեսնում ենք արդյունքը, դա իրոք մեր արցախյան բանակի, մեր պաշտպանական բանակի գրագետ աշխատանքների արդյունքն է։ Այո, պարոն Հովակիմյան, դուք Արցախյան ազատամարտի միջով անցած մարդ եք, կռվել եք առաջին դեռ առաջին պատերազմում, հատուկ ջոկատ եք գլխավորել, շտաբի պետ եք եղել, բայց ես կուզենայի, որ դուք համեմատեիք Արցախյան առաջին պատերազմները ներկայիս պատերազմի հետ։ Շատ մեծ տարբերություն կա, շատ։ 90-ական թվականների պատերազմը դա առաջին էր մեզ համար,
մեր ժողովուրդը այն ժամանակ էլ հայրենասիրության մեծ ցույց կատարեց մասնակցությամբ իր ֆիզախությամբ բայց ինչպես կարող եք համատել այն ժամանակ եւ տեղանք եւ Արցախը մեզ համար անծանոթ երկիր անծանոթ տարածք էր Այն ժամանակ մենք չունեինք հրամանատարներ, կիրտ սպաներ, հախուրձով ով կարողացավ գնաց։ Ֆանատներ ունեինք շատ, ովքեր ոչ մի բանի մասին չգնում էին, բայց կային նաև մարդիկ, որոնք չէին ուզում մասնակցել, վախ կար մեջները, փախչում էին, Ռուսաստան էին գնում, հանցագործները կային մասնակցում էին, դրամատիկ զոհեր տվեցինք Մեր հրամանատարի մասը կիրճ չէր, դա շատ զուգեր էինք տալիս։ Ով հասում, չոկատրվեցնում, գյուղերից, շրջաններից, անուն էին դնում, գնում։ Իրած գյուղը անուն էին դնում, միատ հերոսի անուն էին դնում, իսկ ինչ գնում էին։ Լավ տղեր կային, բայց նաև կային, ինչպես ասած, իրենց ցուցադրողները կային։ Այո։ Շկրված տղեր էին, շատ զուգեր տվեցինք, շատ զուգեր։ Իսկ հիմա փառք ասում, և տեղանք են ծանում, և կիրճ սպայական կազմ ունենք եւ կիրթ ազնազու զինվորներ ունենք արդեն այս 25-30 տարում 25 տարում ես կարող եմ ասել մեր բանակը ամբողջ նախկին խորհրդային պետությունը մեջ համատենք ամենամարտունակ բանակն է ցած Բելարուսիա հետ համատենք նույնիսկ Ռուսաստանի հետ համատենք մենք ավելի ազնազու ենք լավ զինված են բայց ազնազողությամբ ինչպես կարող եմ ըստ հայ զինվորի հետ կազմազու ենք մեր հայրենիքն ենք պահում եւ բացի դա ժամանակները փոխվեցին մենք դասարակեցինք մի նոր սերունդ առանց ժամանակ կասկածում էին զորով էին կներեք պետք է ասեմ կային մարդիկ որ զորով էին տանում շուշկալներով երամսյան խուսափում էին երամսյան հավաքտեր էին անում որովհետեւ Իրոք հզորանը Ռուսաստանը օգտվում է, կալցո օպերացիա, նաստեխնիկան շատ էր, լավ զինված են, քանակը շատ էր, բայց հիմա ոչ թե Ռուսաստան են փախչում, այլ Ռուսաստանից են գալիս, հիմա չեն կարող գան, Սպյուրգից են գալիս, հիմա այնքան կամավոր է գալիս, բոլորն են ուզում գնալ, սկսած 17 տարեկանից մինչև 67-80 տարեկան, բոլորն են ուզում, մեր կանայք են ուզում գնալ, այլ ցուցադրում են, կանած բատալոն, կանած գունդ են ուզում ստեղծեն, այնքան դիմումներ են տալիս մեր կանայք Կամավոր գնան, ոչ թե քույր աշխատելու կամ բժշկուն, անմիջապես զենքը վերցնելու եւ մեր տղաները զինվորների մոտ մարտնչելու համար են գնում։ Իսկ այն ժամանակ այդպեսի բան չկար։ Այդ ցանկությունը ինչքան մեծ է։ Ես ապրում եմ գյուղում։ 45 հատ ծանոթագիր ա եկել։ Նա առանձին բոլորն ուզում փոքրեն են, 17-18 տարեկան են, ինձ էլ տարեկ։ Բոլորն ուզում։ Մինչև 65-70 տարեկան մարդիկ գալիս են, կամավոր են, ու գնանք։ Արդեն փառք ասու մեր պաշտպանության նախարարությունը արդեն ոչ թե հախրուն ձևով գնան լավ ձևով գրագի ձևով կազմակերպել է կարողանում է լավ ձևով ստեղծել պայստազոր հերթը ու պետք է գնան շատ են ցանկացողները տարբերություն շատ մեծ առաջվել է ինչի արդյունք է դա մեկ տեսանք Ինչ է կատարվում։ Այս 30 տարվա ընթացքում ամբողջ կրակոստեր մեր սահմաններում Արցախում, Հայաստանում օր կա որ կրակոց չլինի, ամեն շաբաթ տեսնում ենք որքան կրակոց։ Ամիսը մի քանի հատ զոհ, ես չեմ ասում մեր կողմից նրանը, այսպեսի անորոշ վիճակով պատերազմական դրության մեջ էինք։ Եվ ընթացքում կոփվեց մեր ժողովուրդը։ Մեր մայրերը դասարակեցին իսկական տղաներ, հայրենասիրություն, մեր դպրոցները, մեր հայրերը, մեր կրված տղաները, մի սերունդ են դասարակել։ Ես առաջ մտածում էի, ահ կար, վախ կար ներսում, ինչ անել ուսանողներ, բայց հիմա կուրսը կսպարտացեմ։ Մեզանից մեր երիտասարդությունը անցավ իր խիզախությամբ, իր նվիրվածությամբ, իր հայրենասիրությամբ։ Ես հիմա հպարտանում եմ, շատ եմ հպարտանում։ Գիտեք, ինչ ծերուն դաճում։ Ես ինչ Հայաստանը
Արցախը, Արցախը հայկական Սպարտան է, հայկական Սպարտան անարիք, անպարտելի Սպարտան է Արցախը, որ չի պարտվելու։ Եվ ինչպես ասացինք, այս ուրունդին, որ տեսնում եմ, այս միասություն, որ տեսնում եմ, սիրտս թնդում է պայթում առողությունից։ Պարոն Նովակիմյան, իսկապես հրաշալի սերունդ ունենք, խիզախ տաներ, տեսեք վերջերս։ Մամս փշակաղումա։ Վերջերս էլ մեր այդ 18-19 տարեկան տղաների հերթական հերոսություններից մեկն այն էր, որ երբ թշնամին հարձակվեց, նրանցից մեկը նռնակը ձեռքը մտավ այդ խրամատը, պայթեցրեց թշնամիներին։ 18 տարեկան երիտասարդը երեք հատ տանկ աղբել այ մարդ։ Գրագետ է, հալալնի դրանց այդ սովորածող սպաներին։ Հալալնի մեր տղերքին խելք, այո, խելք ունեն մեր տղերքը, յաբախ չեն, յաբախ պանչինում։ Այո։ Կներեք գյուղական բառը, այո, յաբախ, յաբախտի ոչի բան չի լինում։ Սովոր են մարդիկ։ Գրակը, մեր տանկիստները փոքր պետությունը գնան այն Ռուսաստանում ամեն տարի բան ելնում, չէ՞, հա։ Միշտ տանկային է։ Ապա նվերեն ստան, տանկ են նվերեն ստանում իրենց։ Մեզ մերում խելոք ազգ ենք։ Մեզ պետք է, եթե մեզ մի ոչ թե 30 տարի պատրաստ մեջ լինենք, 30 տարի մենք այդ խաղաղության մեջ լինենք։ Եվ մի հատ բաց, այսքան ծովային ճանապարհ ունենք։ Մենք շատ երկրներից ազատ կլինենք, փակված բոլոր պետություններով շնամական ճանապարհ ունենալով պետություն ենք սարքում։ Եվ հետ չենք մնում մյուս հանրապետություն, որ ծովել ունեն, ճանապարհ ունեն, ամեն ինչը, դա ինչի՞ս է, մեր ազգի տաղանդից է, մենք աշխատող ենք, խելոք ենք, իսկ եթե մեզ խաղաղությունը հնարավորություն տային, մենք մեր սեփական զենքով, արտադրած մեր խելքով, սահմանում Իսրայելը, նույնպես, մեզ այս փոքր պետություն է, 20,000 քառակուսի կիլոմետր է, 20,000, կեսն էլ հրաբներդ են, մեր հրաբները ապրում, շրջապատված են բոլոր մուսուլմական երկրներով, որ կողմը թեքում է, փախտում են նախիրի պես, որ կողմը թեքում է, ասած Եգիպտոսը 100 միլիոնով ժողովուրդ է, Հորդանը, այն կողմ, որ կողմը, ոնց որ գազազած շունը ոնց է հարձակում փախչում են, չէ, այդ ձևը, մենք չեմ ուզում համապատասխանել գազազատ, եթե մեզ հնարավորություն լինի, ասենք չգզեն մեզ, թողեն խաղաղ ապրենք, մեր ժողովուրդը խաղաղ ապրի, ինչ են ուզում մեզանից, հայ ժողովուրդը ինքը կպաշտպանի ինքն իրան և ուրիշներ կօգնի։ Դե ռազմական տեսակից էլ կօգնի, հումանիտար ամեն ինչով կօգնի աշխարհին, թողեք ապրենք, ինչ եք ուզում, արդեն զզվացրել են, զզվացրել են, և այս պատերազմը երևի կլինի խրատիչ վերջնական պատերազմը ու հաղթանակով է վերջանալու, հաղթանակով եք զավարտելու, միայն հաղթանակ, մենք սպարտացիներն ենք դարել, հայազգը չի, երբեք ծնկի չի գալու, իսկ առավել ևս, Արցախը երբեք ծնկի չի եկել, սկսած Լենքթեմուրի ժամանակներից, Լենքթեմուրը եկել այդտեղ ժողովրդի չի նեղացել, ուղղակի ձմեռը թույլ ասել, թույլ տվեք իմ զորքը, ձիեր արած ասեմ, շարունակեն, չի նեղացել, որտեղ Արցախի հետ, արցախցիների հետ գլուխդեղը, ում գլուխը քոր է գալիս, ոնց ասում, Ղարաբաղի հետ քել է տալիս, ում գլուխը, իսկ հիմա նույն ազն ենք, ամբողջ մեր երիտասարդությունը, ամբողջ հայ ժողովուրդը կանգնած է կողքի, միասնություն է դա, մեզ ոչ մի ուժ չի կարող խորտակի, մենք հաղթելու ենք, որտեղ մենք այսպես երիտասարդ ենք, այսպես մայրեր ունենք, որոնք դաստիարակում են, որոնք դա, այ մայրերն են, մի լավ մտածող խոսք էր ասել, ամ պետության մեջ, որտեղ խրախուսվում է քաջությունը և փնդվում է վախկոտությունը, այդ ազգը պարտություն չի տեսնելու, մեր մոտ տենց է, վախկոտի միշտ էլ չենք սիրել, իսկ քաջին միշտ հերոսացրենք, կենացն են խմել, փողոցի վրա անունենք դրել, պաշտել ենք, այս ազգը հաղթող ազգ է, հաղթող ազգ է։ Մենք հիմա ձեզ հետ, պարոն Հովակիմյան, բառացիորեն 10-12 ուղարկյան ընդմիջում ենք տալիս մեր զրույցին, դիտում ենք գովազդային հոլովակ և շարունակենք, խնդրեմ։
2011 թվականին Samsung ընկերության հովանավորությամբ իրականացվեց իր նախադե փոխ ունեցող առաջին 3G տեսազանգը Samsung smartphone-ով Everest Lerran գագաթից։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկերը Հայաստանում Vega։ Շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցնեմ, որ բաց օրը ծրագրի տաղավարում հյուրընկալել ենք Արցախյան առաջին պատերազմի վետերաններից մեկին Ռուբեն Հովակիմյանին։ Պարոն Հովակիմյան, իսկապես մեր ազգը անպարտելի է, եւ երբ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ասաց, որ մենք պատերազմ չենք ուզում, մենք քաղաքության կողմնակից ենք, բայց պատերազմը մեզ պարտադրեցին, եւ այս պատերազմը մենք կշարունակենք այնքան, մինչեւ թշնամին չչոքի և չխնդրի զինադադար։ Այո, սա Արցախի արժանի ղեկավարի արժանի խոսք է։ Ես չի պատկերացնում, որ Հարությունյան Արայիկ Հարությունյանը, ճիշտ ասած, ես գիտեմ միայն նա տնտեսությամբ զբաղվող վարչապետ է, ես չի պատկերացնում, բայց շատ աշխումս բարձրացավ, ես իր ելույթը տեսա, և շնորհակալություն եմ հայտնում իր ելույթի համար, անվախ ելույթի համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում պաշտպան բանակի հրամանատարի Ջալալ Հարությունյանին, իսկապես գործիտեր մարդը, խիզախ մարդը։ Շնորհակալություն եմ հայտնում, ես կողքից նայում եմ, հալալն իրան։ Իսկ մեր Տոնյանը, մեր Այո, Դավիթ Տոնյանը, Դավիթ Տոնյանը իսկական սպարապետ, սպարապետ, դրա մակոնը կոչի սպարապետ, որտեղ քիրտանա հասկացողը, սարդասիրտ, խաչ, ասածը չափած ձևած, եւ բացարձակ ասեց, պետք է պատժման նոր տարածած վերած խելքի գա, հաստատ քոտով քրով նակերաբաթով խելոք մնալի, պետք է արդեն պատժել, որ ինքը, ոնց որ դուք ասացիք, ինքը ցնկաճուկ աղերսի, ինքը նորից միշտորդերը գտնի, փրկեք ինձ, այ եթե Թուրքիան չլիներ, ախ Թուրքիա, Թուրքիա, ես կուզենայի մի քանի բաներ, եթե թույլ կտաք, պարոն Հովշյան, խոսեի մեր դաշտակցի մասին, Ռուսաստանի ֆեդերացիայի, մեր հակառակորդների մասին, մեր բարեկամների մասին, թույլ կտաք ասեմ։ Շատ կարևոր է, ասեք իհարկե։ Ես չգիտեմ, ապշում եմ Ռուսաստանի ֆեդերացիայի պահվածքի վրա։ Ընդհանրապես ազգերի համար ասեմ, ես շատ եմ ուսումնասիրել, եղել եմ շատ, 9 տարի դրսում ապրել տարբեր ազգերի մեջ, Ռուսաստանում 5 տարի ապրել, վատ ազգ չկա, կա վատ գաղափարախոսություն, լավ ազգին կարող է դարձնել ֆաշիստ, նեոնաշիստ, մարդասպան, տես Գերմանիայի մասին ասեմ, Գերմանիան մի ժամանակ Գերմանացի ասել, ոնց որ մենք թուրք ենք, ամբողջ աշխարհը Գերմանացածով հասկանում է, ոնց որ մենք թուրքին ենք ասում։ Բայց ինչ համար է դա, որովհետև ֆաշիստական գաղափարախոսություններ, նացիոնալ-սոցիալիստական կուսակցություն բացվեց, ֆաշիստական Հիտլերը եկավ, այդ տաղանդավոր ժողովրդին ուրիշ գաղափարախոսություն մտցրեց, դարձրեց մարդասպաններ, եւ ամբողջ աշխարհ 50-60 միլիոնն է մասը բրեց ամբողջ աշխարհում եկ։ Երկրորդ համաշխարհային պատերազմը սկսեց Իրանից։ Ունի Ճապոնիան, տաղանդավոր ազգ։ Նույնիսկ էլի գաղափարախոսությունը, ճապոնացիները շատ տաղանդավոր ազգ են, բայց դարձավ Թշնամի պետություն, աշխարհը այն կողմն էր, պատերազմն ա սկսեց։ Ինչ եմ ուզում ազգերից ասի, Ռուսաստանը, Ռուսաստանի մուժիկը, իսկական հասարակ ժողովուրդը, վատ ազգ չի, խելոք ազգա, ոնց որ մենք, բոլոր ազգերը, բայց այնտեղ էլ կան ուժեր, սկսած այն ռոմանոյի ժամանակ 300-300 տարուց ավել, վելիկա ռուսական շովինիստական, ես պահվածքը դեռ մինչև հիմա պաշտպանվում է Ռուսաստանում, իրանք այն ժողովրդի համար ինչ անան, որ մեր համար ինչ անեն, գնա ուրալաց անցենքում, տեսնում ես հրդեհները, ժհեղները, տրանստաները, նաև փայտատաները աղքատ են ապրում, ես ապրեմ այնտեղ։ Եվրոպական մասում մի քանի քաղաք զարգացած է, երբ որ մոտում են ռուս մուժիկը, իրանց այդ բարինյա, որ ասում են, դրանց այդ մեծ հարուստները, այդ
Oligarkları zırh kırakten engel. Turist aragasız petüsün. Amen haraç tüsün Rusas tanımaz. Kısaz gazoz, voskuz, atsokiz, naftiz. Petke nat zahkir. Bas toğunan vurdu zahki. Nırak İran'ın azgen inç en nâyem İran Jogurt'in. Vur hayin inç nâyem. Medra Hüseyin zırıl. Mer. Daştakiz de razmakan. Havrur gürürt bazan Gümrüm. Mer hep hay Rusakan aranzin pamagrün razbakan okutucan. Բայց այսօրվա դրությամբ ես նրանց պահվակից զարմանում եմ, որովհետև այդ վելիկառուսական զգացմունքը, ինքնահավանությունը դեռևս մեջ պահպանում է։ Երեկ ես լսում էի Սալավյոյի հաղորդումը, իբր Էրդողանը Putin'in vahşuma, kaşuma, insanına, biz hakaret karalamasın. Putin'in vahşını Erdoğan'ın kaşım. Erdoğan'ı illikti pahvaskov, başkaları karşı bir haşvi çıkarın. İnç uzun ama, inç uzun. Bu tür yegela kaysolüsyon. Şah direktörü araç, Harut araç, bir kaysolüsyon mu işe imetim. Sen Egiptosuz, bir sonra kendi kaysolüsyon, Osmanlı kaysolüsyon, hasırlarım inç ev. Ավստրիայի պատերի, Վեննայի պատերի տակ էր։ Մինչև ուր էր հասել։ Մինչև Եգիպտոս, մինչև Հուսեյն Աֆրիկայի երկրները, մինչև Հորդան, մինչև Երուսաղեմ, բոլորը եւ թուրքական Օսմանյան կայսրությունները։ Հիմա ուզմակը վերականգնի իր տարածքները։ Նույնն էր Ռուսն ուզում վերականգնի։ Նույնը Պուտինը։ Նա բռնակալն է բռնակալ։ Բայց բայց այդ բռնակալների կողքին կամ երկիր այդ թեթությունների, որը մեր բարեկամը եղել եւ մնում է Իրանը։ Ես որոշում եմ։ Իսլամը դրանց, հա, շիաներ են։ Եթե Իրանը այս նույնիսկ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մեզ իր չեզոք պահվածքով մի բան դրական շատ մեզ բան արեց։ Եվ հիմա շարունակում է։ Նրանց նախագահի, նրանց խոսքերը, նրանց զսպված պահվածքը, հավասարակշիր։ Իսկ այն հայտարարությունը, որ եթե Թուրքիան շարունակի վարչկալներ բերել, մահապարտներ Ղարաբաղյան պատերազմին մասնակից դարձնելու, մենք դա չենք անդուրժելու։ Հիմա տեսեք, այսպեսի բան կա։ Մենք Իսրայելի հետ մտերմանանք, շտանում ենք Իրանի հետ։ Իրանի հետ մտերմանանք, Չտամ ենք Ամերիկայի հետ։ Ամերիկայի հետ եք մտարմանում։ Չտամ ենք Ռուսաստանի հետ։ Չգիտեմ, ինչ է կատարվում։ Լսեք, ինչ է կատարվում։ Բոլորը այ աղբյուրը ինչ է գուզում։ Եվ դրա մեջ կա ոչ օբյեկտիվ մտածողություն։ Կրոնը ասեմ, նա միայն պետական շահերն են այստեղ խոսում։ Կրոնը չէ։ İslamական պետությունը Իրանը մեր եկեղեցերն է վերանորոգում, հայերը ազատ զգում են, իրենց սպորտան ակումներով, ազատ, ավելի ազատ, քան որ Իրանը մեր հայերը, որը բողոք չունեն, իսլամական պետությունն է, եւ մեր եկեղեցերը ինքն է վերանորոգում, մեր ովքեր գալիս են շատ գոհ են իսլամական հանրապետություն Իրանի, ճիշտ ասեմ, մեր որ գցեք, մեզ հորեղբորտը եք գալ իրար, աշակույների թագավորությունը իրանական է։ Մեր հին քանի հազար մեր թվարկությունից առաջ արմատների նմանություն, շտամական, շտամա Բելարուսյան ու Ռուսաստան իրա շտամի չեն, հիմա իրար սիրում են, Ուկրաինան ու Ռուսաստանը, հլա հորեղբորտը գցել մոտիկ են, ո՞նց են բանում, ես մի հեր են անցում։ Մի բան ասեմ, Ռեջեփ Թայյիփ Էրդողանը մի քանի տարի ասում էր, ունենք հարևաններ, չունենք պրոբլեմ։ Հիմա չունի հարևան, ունի շատ պրոբլեմ։ Չունենք ոչի պրոբլեմ։ Հունաստանը ունի պրոբլեմ, Սիրիայը ունի պրոբլեմ, Իրաքը ունի պրոբլեմ։ Խոսեմ դուրս Վրաստանը դեռ լավ չի հարաբերությունները։ Եվ ամբողջ ընթացքում ինքը պրոբլեմ է սարքում արեպետությունների հետ։ Պրոբլեմը Եգիպտոսի հետ, պրոբլեմը Կիպրոսի հետ, հիմա էլ խառնում եք հետ Լիբիայի հետ,
Իբայդ արդեն քիթը խոթմա։ Այդ չի բա թաթար չեն ստում, թե ամենտեղ քիթը խոթմա։ Ուզում է տարածքը վերականգնի։ Այդ ամբողջ էներգառուսուրսները հիմա բոլորը հայացքը սկսած ամերի բոլոր հայացքը էներգա հարուստ տարածքն է։ Միշտ արևելքը, նավթ ու գազ շատ կա։ Բոլորը ոնց է մեղուն գալի տզզալում մեղրի վրա նստում։ Բոլորը սկսած ամերիկայից բոլոր երկրները նայում են այդ եւ այդ Խաոսուն երկար ժամանակ չլինի, քան այդ ձևի շահանակը։ Էներգակիրների շուկայի կռիվն է։ Ապրես։ Նույնը, ասեմ, Պուտինը ունի հիմա բարեկամներ։ Մերս բարձան երկրները, Էստոնիայի մոտիկա դշտամի է։ Լատվիայի մոտիկա դշտամի, Էստոնիայի մոտիկա դշտամի, Ուկրաինայի հողբորտը մոտիկա դշտամի, Վրասայի մոտիկա դշտամի։ Բոլորն ասեմ, միջին Ասիա հետ, Ուզբեկստանի մոտիկա ոչ, Թուրքմենստան, Տաջիկստան, բոլորի հետ Թուրքմենստան բոլորի հետ ուրակո կողքտնայ ուրակո բարեկամները Թուրքիա կողքտնայ ուրակո բարեկամները որովհետև մենք ենք բարեկամ, ախր դա չի իմանում, մենք այն ժամապահներն ենք, հայ ժողովուրդը, Հայաստան Հանրապետությունը, որ ժամապահի պես իր հետևն ենք պահում այս գլխից, որ այո այս գլխից Անդրկովկասից հարված չստանա։ Իրա հետ ասենք, բան որ այստեղ չմտնեն Ադրբեջանը միջին հայոց հասնեն մինչև Ուրալյան լեռներ։ Իմիջալոս ինքը Վոլգայից այն ժամանակ Ռուսաստանը հող չի ունեցել։ Բոլորը, բոլոր ազգերը վեկալեց, վեկալեց, վեկալեց եւ այնտեղ 140 միլիոն է Ռուսաստանի ֆեդերացիայի բնակչությունը։ 40 միլիոնը ռուս չի։ Այլ ազգերը մուսուլմաններ են շատը։ Վաշկիներ, թաթարներ, կալմիկներ եւ այլն եւ այլն։ Դու ադրբեջանցներ, տաջիկներ, բան բոլորը քաղաքացիներ են, հայեր։ Մաքուր ռուս 100 միլիոն չկա։ 140 միլիոն բնակություն ունի, մաքուր ռուս Ռուսաստանում չկա։ Ճապոնիան 115 միլիոն է։ 0.05%-ն է այլ ազգ։ Ճապոնիան մաքուր ճապոնացին ավելի շատ է, քան ռուսը Ռուսաստանում։ Էլ կասություն չի, մի հատ մեծ երկիր է, ոչ չի կարող տեր կանի։ Հրդեհներին, շրհեղներին չի հասնում, տանում են, այս անտառն եմ կտրում, տանում, խոզերն են խփում, արշերն են տանում, որ այդքան չի կմարչունի պահ է, տանում են, որտեղ ուրիշի տարածքը գրավել է, հիմա հույս ունեք, իր դա այդքան չի կշտանում։ Ես խնդրեմ ասեմ, ես պետք է Ռուսաստանի մասին, ես մի 5 տարի ապրել եմ այնտեղ, այնտեղ փախա է ուրիշտեղ, այդ վերիկառուսական այդ չէք պատկասում, ինչքան վատ է, մուժիկներ եմ ասում, ռուս մուժիկը կարգին մարդ է, հարգում է, հյուրասեր, բայց այս կառավարությանը, բոլորը վելիկարուսներ են, բոլորը, բոլորը, դրանց դրել եմ այդ կրեմլյան բաներին, հետո դրանց մասին կանդրադառնամ, զուգնաչիր են, դորդը, ամբողջ օրը, կրեմլ Պուտին, այս դրանց դրել եմ կպ, կպը, կրեմլյան կորիկներ, ես հասկանում եմ, որ հայերը մեզ տեղ է դատարկ, կպը, կրեմլյան կորիկներ, ամբողջ օրը, որ արեքը բացում ես հասկանում եմ ձեզ դուք այդ ամենի միջով անցել եք բայց ես մի հարց կա որ ուզում եմ անպայման տալ քանի որ մեր ծրագիրը մտնում է ավարտին ես գիտեմ որ հանգամանքների բերումով ձեր ընտանիքը հայտնվել էր Ֆրանսիայում եւ այսօր ձեզանից բացի Թորոս ուզում եք ձեզ չի կարողան գա ուզում եք Լիոնի համասարան ասում Թորոս 23 տարեկան ուզում է երեք աղջիկը զանգացնում papa ամբողջ ուզում եմ զով փախնի գա ես գնամ գնա Արցախ գնա գնամ Ղարաբաղ գնամ Արցախ ասում ամբողջ օրը ճանապարհ չկա ոնց գա ոնց արա ոնց գամ Թորս մի քան ամիս է եկել բանակից հսկական 190 քանի բոյ 90 քանի կիլո նոր եկել բանակից ինքը ծառայում էր Նախճեվանի սահմանում Նախճեվանի սահմանը տպահում երկու տարի նոր է բանակից եկել առանցից գնացել Նորից նորից դամավոր դրվել այդ ընդոր այդ բանը որ չէ պապի հետ կգնամ որ չեք տանում ես պապի հետ գնամ ինձ ասում այդ ասի որ մենք հլա մենք մեծ ենք հլա մենք մեծերով տեսեք չէ դու դուր ես եկել մենք գնանք ես լավ կրակող եմ ես երկուսով իմ տղերք հետ նորից գնամ 9 տարի զիղեք եմ եղել շատ լավ կրակող եմ 69 տարեկան եմ բայց հաճույքով գնամ նորից վերջ եմ ընկերներից տեսնեմ կարոտում եմ իրանց ես վերջերս հանդիպեցինք բոլորս ծերացել ենք չեմի անունները մոռացել եմ ներողություն խնդրում եմ դասը Պարոն Նովակիմյան իհարկե ես համոզված եմ որ պատերազմում կհաղթենք եւ ձեր
ընտանիքի անդամները, որոնք Ֆրանսիայում են, կվերադառնան, մեզ հետ միասին կտոնեն այդ մեծ հաղթանակը, ձեր թորն էլ դող գա Հայաստան, իհարկե շատ կարևոր է, որ մենք նորից համախմբենք, միասնական լինենք։ Շնորհակալություն ձեր տեսակի համար, շնորհակալություն, որ եկաք, և ամենակարևորը շնորհակալություն այն մեծ հայրենասիրության համար, որ դուք ունեք։ Այս տարիքում անգամ գնացել եք կամավոր եք, ուզում եք գնաք նորից ճակատ, բայց փառք Աստծո մենք բանակ ունենք, որ կարողանում է այսօր արժանիորեն ներկայացնել մեր ազգը։ Այնպես որ մի նախադասություն կարելի ասեմ։ Այո։ Հայ ժողովուրդ, մեր սիրելի սփյուռք, որտեղ հայ արյուն կա, ոչ թե Ռուսաստանում մի քանի ստեր կան, որ այդ ինչ հայկան ազգանում մի քանի անասուններ կան, որոնք ուզում են Արցախը դարձնել Ռուսաստանի մաս։ Այ անասունները, ես ինչ եք ասում, ես դրան մասին չհասցրեցի խոսեմ, կներող կներ։ Ես ամբողջ հայ ժողովրդին ասում եմ, հաղթանակ, հաղթանակը մեր մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք հայ ժողովուրդ, ձեր ցավը տանեմ, մենք Սպարտան ենք։ Եղավ, շնորհակալություն, Չերի բարեկամներ, դեր դուք հասկացաք, որ մենք այսօր իսկապես հրաշալի անձնավորության էինք հյուրընկալել, արցախյան առաջին պատերազմի վետերան Ռուբեն Հովակիմյանին, ով այսօր էլ պատրաստ է ծերծնել զենք և մեկնել ճակատ։ Մենք բոլորս իհարկե նորից եմ կրկնում, հավատում ենք մեր բանակի, մեր ժողովրդի հաղթանակին, լինենք մի փոքր համբերատար և շուտով միասին կտոնենք այդ մեծ հաղթանակը։ Շնորհակալություն, որ եկաք։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, մնացեք լավատես, ցտեսություն։ 1984 թվականին Կարճեր ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին բարձր ճնշման դյուրակիր կենցաղային սարքավորումը։ Գերմանական Կարճեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։